Կարող է դուք որոշել եք մեզ հանել աշխատանքից։ Այդ ձեր քրտնած կանաչին որ նկարում եք, ինչ, այդ ինչ է տալիս ինձ։ Քրտնած չի, ջրած է։ Okay, ջրած է, իմ համար քրտնած է, ոչ մի էֆեկտ չկա։ Երբ որ ես սկսեցի մեր social media-ով զբաղվող մարդկանց խնդրել սկզբից, որ այտենց չի, էս չի օգնում։ Մեր նպատակն էսի չի, մեր նպատակը գեղեցիկ edge-ը չի, մեր նպատակը նաև գեղեցիկ edge-ն է։ Մեր նպատակն է դիտումների քանակն ապահովելը, որը կբերի մեզ հաճախորդների բանակ։ Ասացին այդքան լավ ասում ես, դու արա։ Փորձեցին մի երկու անգամ, ես ասացի չէ, այտենց չի, իրանք ասին դե որ այտենց չի, ցույց տուր։ Ու երբ որ առաջի իմ ռոլիկը ես նկարել եմ, պրոֆեսիոնալները ինձ ցույց են տվել, թե հեռախոսի կամերայի վրա ինչքան մատնահետք կա, նա ինչքան թերություն ունես դու քո ամբողջ այս խոսալու որակապես նկատի ունեն, հա։ Որակապես այսքան խնդիրներ ունես, բայց ես մի օրում իմ խոսալով բերեցի 100,000 դիտում, երկրորդ օրը 200,000, երրորդ օրը 300,000 դիտումներից քանակը գնաց։ Ես որոշել էի դրանով սահմանափակվեմ ու էլ չխոսամ ոչ մի բան։ Ես ուղղակի ուզում էի օրինակ ծառայել։ Երբ որ գալիս են մեր social media-ով զբաղվող աշխատակիցները եւ ասում են կարող է դուք որոշել եք մեզ հանել աշխատանքից, ասում եմ ընդհանրապես նպատակ չկա, ես ուղղակի մի անգամ որոշել եմ ցույց տամ։